միջադեպը կախված տիկին Զարուհու այցելության հետ, շտապ, մենք հյուրընկալ կուսակցություն ենք, բայց այդ հյուրընկալությունը չի կարող չարաշավել, մուտք գործել ՀՀԿ շտաբեր, ենթաշտաբեր, առանց այդ տարածքում գտնվելու որևէ քաղաքական, բարոյական և իրավական իրավունքի, քաղաքացիական չէ, սկսենք այդտեղից, եթե տիկին Զարուհին ուներ ահազանգեր, ինչպես որ մատուցում է խնդիրը, ապա իրավական պետության ներսում այն ինչ որ խոսում են մեր լիբերալները, պետք էր անհապաղ ահազանգել ոստիկանություն, հրավիրել համապատասխան խումբ, որպեսզի գան եւ այդ ահազանգի հետքերով ուսումնասիրեն իրավիճակը շտաբում։ Բռնի կերպով մտնել ուսակցության ենթաշտաբ չի կարելի, որովհետեւ այնուհանդերձ դա հանրային տարածք չէ։ Բարձակալությամբ ուսակցության կողմից իրավական հիմքերով բարձակալությամբ վերցրած տարածք է, որտեղ նման տեսակի ներխուժումները մենք դիտում ենք, եւ այսօր շտաբը տարածել է այդ հայտարարությունը որպես միջամտություն, խոչընդոտ ՀՀԿ գործունեության մեջ, եւ սա ակնհայտ ճշմարտություն է։ Ենորից կրկնեմ, ոչ ոք չի խանգարել եւ չի արգելում օրենսդրությամ ունենալ ընտրողների ցուցակներ, հատկապես Հայաստանի Հանրապետության օրենսդրության պարագայում ընտրողների ցուցակները բաց են, հրապարակված են եւ կարող են տպվել եւ բաժանվել ցանկացած ենթաշտաբում, ցանկացած քաղաքական ուժի կողմից։ Երկրորդը, որևէ քաղաքական ուժ, եթե իրոք լուրջ է նախապատրաստում ընտրությունների, պետք է բնականաբար կատարի իր ընտրողների նախնական հաշվառում, մոբիլիզացիա, պոտենցիալ էլեկտորատը թիրախավորի, հասկանա, ովքեր են տվյալ ընտրատեղամասում իր պոտենցիալ ընտրողները, որպեսզի կարողանա այդ մարդկանց հետ աշխատել ընտրության օրը։ Սա նորմալ, ընդունված քաղաքակիրթ, օրենքով չարգելված ընտրական տեխնոլոգիա է։ Ես ցավում եմ, որ այդ միջադեպը նաև ուղեկցվել է տիկին Զարուհու դստեր առողջության հետ կապված խնդիրներով, մաղթում եմ շուտափույթ ապաքինում եւ կարծում եմ, դա միաժամանակ պետք է ընդգծել, որ երեխաներին անկախ իրենց տարիքից ներգրավել քաղաքական գործունեության մեջ, հատկապես նման կերպով, որպես ծնող եմ ասում, հայ ավանդական ծնող, գուցե այդքան էլ ողջունելի չէ։ Այնուհանդերձ փաստենք, որ տվյալ միջադեպը եւ մենք դիտել ենք որպես ՀՀԿ գործունեությունը, շտաբի գործունեությունը խոչընդոտելու միջադեպ, եթե կար կասկած, որ այնտեղ որևէ ապօրինություն է կատարվում, ապա պետք է գործել օրենքի շրջանակներում։ Զարմանում եմ, որ իրավաբանական կրթությամբ տիկին Փոստանջան այդպիսի քայլերի չի դիմել եւ փորձել է հրահարել միջադեպ, որի արդյունքում տուժել է իր դուստրը, ինչի կապակցությամբ կրկին ցավում եմ եւ մաղթում եմ առողջություն։